Երեք ամիս պայքարելուց հետո ՆԱՏՕ-ականներին հաջողվել է համոզել Գերմանիայի կանցլերին Լեոպարդ տանկերը ռազմաճակատ ուղարկել։ Այսօր Բունդեսթագում Օլաֆ Շոլցը պաշտոնապես տվել է իր համաձայնությունը, որ Գերմանիան իր զինանոցից նախնական տվյալով 14 տանկ հանի ու ուղարկի Կիև։ Մեր այս որոշումը նշանակում է, որ մենք ջանք չենք խնայում Ուկրաինային աջակցելու համար։ Շուտով ուկրաինացի զինվորներ կժամանեն Գերմանիա վերապատրաստման, թե ինչպես է պետք կառավարել Լեոպարդները մարտի դաշտում։ Կրեմլը Բեռլինի որոշման արձագանքել է մեկ կարճ նախադասությամբ։ Այսքանից հետո Ռուսաստանին ոչինչ չի կապում Գերմանիայի հետ։ Ավելի վաղ Կրեմլը զգուշացրել էր, որ Լեոպարդ տանկերի մատակարարումը Ուկրաինա կարող է անդառնալի հարված հասցնել ռուս-գերմանական հարաբերություններին։ Ըստ էության, Գերմանիան ընտրել է վատի ու վատագույնի միջև։ Տանկերը Կիև չուղարկելու Բեռլինի նախնական որոշումը սրել էր հարաբերությունները ՆԱՏՕ-ի գործընկերների հետ։ Հատկապես Միացյալ Նահանգները անթաքույց քննադատում էր Եվրոպայում իր ամենամոտ գործընկերոջը, Ուկրաինայի հարցով հավաքական արևմուտքի պլանները խախտել փորձելու համար։ Գերմանիային խեթ աչքով էին նայում դաշնակիցները, մեղադրում էին, որ Բեռլինը չի ուզում օգնության ձեռք մեկնել Ուկրաինային։ Մի քանի օր առաջ Վարշավան պաշտոնական հարցում էր ուղարկել Գերմանիա, որ թույլատրեն իր զինանոցում գտնվող գերմանական Լեոպարդները տալ Կիևին։ Գերմանացիները հապաղում են, խուսափում են և գործում են անհասկանալի։ Մենք շատ լավ տեսնում ենք, որ նրանք չեն ցանկանում օգնել Ուկրաինային պաշտպանվել։ Ի պատասխան Վարշավայի հարցմանը Բեռլինը հայտարարել է, որ թույլատրելու է դաշնակիցներին, որոնք ունեն Լեոպարդ տանկերի սեփական խմբականակներ, ուղարկել Ուկրաինա։ ՆԱՏՕ-ն տանկեր է պահանջում Գերմանիայից ու միևնույն ժամանակ հայտարարում, որ ռուս-ուկրաինական կոնֆլիկտի կողմ չէ ու չի էլ պատրաստվում դառնալ։ Միևնույն ժամանակ մենք բացառել ենք ՆԱՏՕ-ի մասնակցությունը պատերազմին։ ՆԱՏՕ-ն պատերազմի կողմ չէ և դա այդպես էլ կմնա։ Մենք Ուկրաինա չենք ուղարկում ոչ մեր զորքերը, ոչ էլ ինքնաթիռները, բայց մենք աջակցում ենք նրանց հանդերձանքով։ Ի դեպ, Արևմտյան Մամուլը գրում է, որ գերմանականներից բացի ամերիկյան Աբրամս տիպի 30 տանկեր նույնպես կուղարկվեն Ուկրաինա։ Այդ մասին Վաշինգտոնը շուտով կհայտարարի, թեպետ 3 Պենտագոնի խոսնակը հրաժարվել էր լրագրողներին տեղեկություն տալ այդ մասին։ Ես Աբրամս տանկերի մասին ոչինչ չունեմ ասելու, բայց մեր տրամադրած ռազմական օգնությունների նպատակն է Ուկրաինայի ինքնիշխան տարածքը պաշտպանելը ու կորցրած տարածքները վերադարձնելը։ Կրեմլից զգուշացրել են, ամերիկյան տանկերը այրվելու են ռազմիդաշտում, ինչպես այրվել են ՆԱՏՕ-ականների ուղարկած մյուս զենքերը։ Հասմիկ Սերոփյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։